նողակալություն։ Նախ նշեմ, որ միջազգային իրական հարցը ներկայ չի գրասենյակը, ոչ միայն եվրոպական դատարանը, գանկատ ներկայացել միջանկյալ միջոցքի դառելու պահանջ, այլև դիմել են Մաքի արդատության միջազգային դատարան, հերթով նշեմ երկու գործընթացների մասինն էլ եւ ինչ զարգացումներ կան։ Արդատության միջազգային դատարան կամ Հագայի դատարան դիմել են նամակով, խնդրելով փոխանցել Ադրբեջանի ներ այն դրկորոշումը, որ 40-րդ ժամվанտացքում պետք է ապահճաճապակը վերձորի միջածկը, որը պեսի հնարավորություն տրվի մարտկանցի տեղաշարժի իրավունքը ապահովել, նման ուրեմն ապահճաճապակում չիրականացնելու դեպքում կներկայացվի նոր ուրեմն նախականխիչ միջոց կիրառելու վերաբերյալ նոր դիմում։ Մենք 1 դիմում ներկայացել են 2021-ին ը ուրեմն ռասայական բոլոր ձևերի ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման միջազգային կոնվենցիայի շրջանակում որը բավարարվել էր եւ երեք կոմպոնենտ ունի սատելյուսյան խոսքի վերացում հետաքնությունների իրականացում պատմուշակութային հուշարձանների պահպանություն եւ նաեւ ռազմագերիների իրավունքների պաշտպանությունը և այս նամակով պատրաստվում ենք, եթե Ադրբեջանը չիրականացնի, ուրեմն այն պահանջը որը մենք ենք ներկայացրել, պատրաստվում ենք ներկայացնել նոր ուրեմն նախականիջ միջոց։ Սա Հագայի դատարանի մասով, նամակը անմիջապես երեք չարաչի օրներ ներ ներկայացվել դատարան, հենց բառացիորեն ռոպեների ընդհացում ենք ցանուցում են ենք են տացել դատանից, որ փոխանցվել է Ադրբեջանին եվրոպական դատարանի մասով դարձյալ ուրեմն դեկտեմբերի դեկ 14-ին ներկայացրել են միջանկյալ միջոց կիրառելու պահանջ, երկու կոմպոնենտ ցտեյության դա ունի, առաջինը ամբողջությամբ պատշրջապակել միջանկսկը, βέρձորի միջանկսկը թույլ տալ ազատ տեղաշարժ այն առնվազն այն վիճակով, որը որ կալ ոչ էվ այս ցույցերը կամ եթե կարելի է դա այդպես անվանել, եւ նաեւ անհատական կոմպոնենտ ունի այդ դիմումը, ներառված են անդի մենք իս ներառված այն անձանց տվյալները ովքեր ունեն անհապաղ հայաստան տեղափոխվելու անհրաժեշտությունը իրենց առողջական վիճակով պայմանավորված մենք այս 2-3 օրի ընթացքում ծերտ համագործակցել ենք եւ արցախի իմարքիյունքների պաշտպանի եւ արցախում տեղի իշանությունների հետ մեր գործընկերների հետ ինֆորմացիան հավաքագրելու եւ եվրոպական դատարան փոխանցելու համար երկրորդ լրացումը գնացել է 3 երեքoyan եվրոպական դատարան որովհետեւ այդ առանհապաղ բուժօգնության կարիք ունեցող անձንስ թիվը ավելացել էր եւ մեր դիմնուղարկելուց երեւի 1-2 ժամ հետո մենք ստացանք դատարանի նամակը, որով ապաստանն հայտնեցին եւ այդ մասին հանդես եկանք հաղորդագրությամբ, հայտնեցին որ Ադրբեջանի այս բահին տրվածը ոչ ավ երկու շաբթի ժամը 16:00 ժամանակ, որը պեսի ներկայացնի դիրքորոշումը մեր պահանջի վերաբերյալ практика այդ ելնելով կարող են որոշակի ընտրություն ընդհան, ընդառացում անել եւ այն միտումը, որը տեսնում ենք, եթե 44 սերա պատերազմի ահա հատկապես ակտիվ փունմ ներկայացվող միջանկյալ միջոցերին Ադրբեջանը շատ пассив էր արձագանքում կամ երբեմն չերել արձագանքում, դուք էլ երևի նկատել եք դա, դրանից հետո այդ հետ պատերազմի շրջանում նոյեմբերի 21 թվականի նոյեմբերի դեպքերի հետ կապված 22 թվականի արդեն սեպտեմբերի ագրեսիայի հետ կապված իրավական ձեռնարկված իրավական գործ ընթացքներին Ադրբեջանը շատ այսպես արագի արձագանքում կամ առնվազն ինֆորմացիայի դรามադրում որոշակի կոնկրետությամբ սա ենթադրում է որ այս process-ները որոշակի ազդեցություն այնուամենայնիվ ունենում են եթե իհարկե զուգորդված են նաև այլ, ասենք, իրավապաշտպան գառույցների, ուրեմն զեկույցների, միջազգային հանրության, թեկուս պետությունների ռեկոբերացի կամ քաղաքական լիդերների արձագանքով։ Այս մասին այսքան